pare de 5 valoretti. Եգանք մեր Աստվածը օրհնելու, գովելու, պաշտելու Փառք իր անվանը։ Ուսանք լավ եք, պետք է որ լավ լինեք։ Ուրեմն շարունակում ենք մեր քարոզանյութը, 8-րդ գլուխը պիտի սկսենք, 7-րդ կնիքը, ուրեմն ասել ենք անցյալ անգամ, որ 6-րդ կնիքի և 7-րդ կնիքի միջև կարճ մի դատար գար, այդ ընթացքում ինչ էր գադարվել, նախ տեսանք երկրաշարժ և այլն այդ բաները եղան, հետո Իսրայելի ցեղից 144 հազարները գնքվեցին, մասնավոր որպես ավետարանիշներ, և սրանք գնացին բոլոր աշխարհում մեկ արքայության ավետարանը քարոզեցին։ Եվ երկրորդ բանը, որ գադարվեց, ասկի հետ կտեսա մեծ բազմություն մը բոլոր ազգերից, ժողովուրդներից, լեզուներից, դրա մասին էլ խոսեցինք, և եկանք հասանք 8-րդ գլուխը, որտեղ որ գրված է 7-րդ կնիքը պիտի բացվի։ Հիմա որոշ շապով այդտեղից նյութեր պիտի վերցնենք և խոսենք։ Գարտամ նախ, շատ լրիվ չպիտի գարտամ, մի քանի համար։ Ինչ եղավ, երբ 7-րդ կնիքը բացավ, լրություն եղավ երկինքը, գեշ շամուչապ։ Եվ դեսա այն 7 հրեշտակները, որոնք Աստծո առջև գային կգային էին, ու անոնց 7-ը փող դրվեցավ։ Եվ ուրիշ հրեշտակը եկավ, սեղանին առջև գայնեցավ, ու ոսկեղեն խնգանոցը ուներ։ Եվ իրեն շատ խունք դրվեցավ, որպեսի սրպոց աղոտներուն հետ աթորին առջև եղող ոսկի սեղանին վրա մատուցանե։ Եվ խունգին ձուխը սրպոց աղոտներուն հետ հրեշտակին ձեռքեն Աստծո առջև ելավ։ Ու հրեշտակը առավ խնգանոցը ու զանիգա սեղանին գրագեն լեցուց և ծգեց երգրի վրա ու եղան ձայներ, որոդումներ, փայլակներ ու երգաշարժ։ Այսքանը, հետո մնացածը կշարունակենք, որոշ սրանց մասին խոսելուց հետո։ Ուրեմն նախ ինչ տեսանք, մենք տեսանք 7-րդ կնիքը բացվեց, բայց ես ձեզի սրանից առաջ էլ ասեցի, որ 7-րդ կնիքը և 7-րդ փողը և 7-րդ սկավարակը ներառնում են իրար մեջ։ Հիմա 7-րդ կնիքը եղավ, դրա հետ միասին 7-րդ սկավարակ բանն էլ եղավ, փողն էլ եղավ, և 7-րդ սկավարակն էլ եղավ, և այսպես գնաց մինչև Նեղուկյան շրջանի ավարդը, մինչև որ վերջանա Արմագեդոնի պատերազմով և սկսվի նոր դարաշրջանը, այսինքն հազարամյա դարաշրջանը, Քրիստոսի թագավորությունը։ Մենք տեսանք, որ այդ 7-րդ փողի և գնիքի և ասենք սկավարակի ժամանակ գրեթե նույն բաները դեղի ունեցան։ Եվ որ 7-րդ կնիքը բացավ, ինչ եղավ, լրություն եղավ երկինքը գեշ շամուչապ։ Երկինքը լրություն եղավ գեշ շամուչապ։ Ուրեմն 5 դագարանի ժամանակ, եվ որ քահանայապետը մտնում էր սրպություն սրպոցը, դարեկան քավություն անելու համար Իսրայելի ժողովուրդին։ Այդ ընթացքում գեզ շամ լրություն էր դիրում, մինչև որ քահանայապետը դուրս գա սրպարանից։
Եվ քահանայապետը գործածում էր ոսկի բուրվարը։ Եվ խունգի սեղանից խունգ էր վերցնում։ Այդ բոլորը օրենքի մեջ գրված է։ Մենք մանրամասն դրանց մասին չի պիտի խոսենք։ Բայց քահանայապետը ինքը նախ իր համար, հետո իր դանը համար, այսինքն ղևի ցեղի համար, հետո էլ Իսրայելի բոլոր ժողովրդի դարեկան մեղքերի համար քավություն պետք է աներ։ Իր համար պիտի մտներ անասունի արյունով, զուվարակի արյունով պիտի մտներ, և ինքը ոսկե բուրվարը պիտի վերցներ։ Մի քիչ այդտեղ խրտին բաներ կան իհարկե, որտեղ Սուրբ Գրքի մեջ լրիվ հայտնի չի, թե այդ ոսկե բուրվարը որտեղ էր, վարակույրի հետևում էր, թե վարակույրի առջևն էր, ինչ որ է, դա տարբեր նյութ է։ Ուրեմն, ինքը ոսկե բուրվարը պիտի վերցներ, և խունգի սեղանը դրված էր վարակույրի առջևը, որի հետևում ուխտի դաբանակն էր, և Աստծո ներկայություն էր հայտնվում։ Ուրեմն, անասունի արյունը առնելով, ոսկի բուրվարը առնելով, և իր ձերքերը ձեծված մաքուր խունգ առնելով, պիտի մտներ սրբություն սրբոցը։ Պիտի դներ բուրվարի մեջը խունգը, խունգի ձուխը պիտի բարձրանար և ուխտի դաբանակը պիտի ծածկեր։ Եթե այդ չաներ, գմերներ ինքը, շատ խիստ էր օրենքները։ Հավանաբար խեղճ քահանայապետը վախվխելով էր մտնում այնտեղ, որ մի սխալ բան չանի։ Եվ մուխը խունգի այսպես ծածկում էր, և ասված դաբանակի հետևից կամ գոչում է մերսի սիտ, շնորած աթոր։ Մայև որ մենք ասում ենք, առաքյալը ասում է, համարձակություն ունենանք Սուրբ Տեղը մտնելու, այսինքն շնորած աթորի առջև, որպեսզի շնորհք ողորմություն գտնենք։ Առաջ վարակույր կար, հիմա մեզի համար վարակույր չկա, որտեղ այդ վարակույրը խորհրդանշում էր Քրիստոսը, և Քրիստոս իր կյանքը զոհեց, վարակույրը բադրվեց, երբ որ խաչի վրա կյանքը տվավ։ Եվ մեզ համար բաց է, մենք համարձակությունով կմտնենք։ Բայց քահանայապետը այդպես չէր, այդ բոլոր օրենքի պահանջները պիտի գադարեր ինքը, և պիտի մտներ այնտեղ, և Իսրայելի մեղքերը պիտի խոստովաներ, և Իսրայելի մեղքերը իր ուսերի վրա պիտի լիներ, իր գրծքի վրա պիտի լիներ, այդ ուսերի վրա եղած 6-6 քարերը, լև լանջաբանակը 12 քարերը, այդ բոլորը խորհրդանշում էին Իսրայելի ժողովուրդը, նրանց մեղքերը, նրանց բոլոր հոգսը, ծանրությունը իր ուսերի վրա, իր գրծքի վրա պիտի առներ, պիտի մտներ, պիտի խոստովաներ, և այլն։ Եվ արյունը մատով պիտի առներ ուխտի դաբանակի 4 անգյունները, ելույս եղջյուրներ կային այսպես, մատով այդտեղ արևելյան կողմը այդ արյունը պիտի տներ։ Հետո դուրս պիտի գար իր դան համար պիտի աներ, և վերջում էլ Իսրայելի ազգի ժողովրդի համար պիտի աներ այդ քավությունը։ Այս քավության ժամանակ, երբ որ քավությունը պիտի աներ Իսրայելի ազգի համար, Իսրայելի ժողովուրդը բոլորը աղոտքի մեջ էին։ Հիմա անշուշտ, երբ որ այս օրենքները տվավ Աստված, այդ ժամանակ Սողոմոնի Խինաստաճարը դեռ չկար, այլ անաբադի խորանն էր, լաթերից և մորթիներից և փայդերից շինված։ Ուրեմն բոլոր ժողովուրդը դուրս պիտի լինեին, բայց հետո Հիսուսի ժամանակ, երբ որ դաջարը գար արդեն, Իսրայելի գավիթը գար, Իսրայելի գավիթում էին հավաքվում։ Հետո նոր գալիս էր քահանայից գավիթը, հետո սրբությունը, սրբություն, սրբոց, և այդպես։ Ուրեմն այս քավության ժամանակ նրանք աղոտքով սպասում էին անձայն, լրություն էր դիրում։ Որևէ մեկը իրավունք չուներ խոսելու։
Եվ ինքը մտնում էր ներս սրբություն սրբոցը, Իսրայելի համար քավություն էր անում եւ դուրս էր գալիս ժողովրդին օրտում էր։ Իրենք այդ ընթացքում աղոթում էին իրենց հանցանքների համար, իրենց մեղքերի համար, դողություն էին խնդրում եւ այլն, եւ որպես միջնորդ իրենց կողմից քահանայբեդը մտնում էր Աստծո առջևը։ Ոչ միայն լրություն պիտի լիներ, նաև մեկը պիտի չլիներ սրպարանի մեջը, այսինքն քահանայից կավիթի մեջը, ոչ ոք պիտի չլիներ, երբ որ քահանայբեդը մտնում էր, ոչ ոք պիտի չլիներ խորանի արխիվը կամ Իսրայելի գավիթը, որ հետագայում եղավ իհարկե, դրսում պիտի լինեին բոլորը, մեկը իրավունք չուներ ներս մտնելու։ Այդ բոլորը իհարկե որ եղավ, բադահական չեղավ այդ օրենքները, եւ մենք տեսանք, որ մեկ Աստծո առջև չի կարող ներգայանալ առանց Քրիստոսի։ Միակը, ինչպես քահանայբեդը մտնում էր Աստծո առջև, երկինքի սրբարանը, միայն Հիսուս Քրիստոսը իրավունք ունի մտնելու, բացի իրենից ոչ մեկը չի կարող մտնել այնտեղ։ Այդպես է, երբ որ ելից գրքի մեջ է գրված, ելից գրքի 34 գլխի մեջը այսպես է գրված. Երբ որ Ելից 34 եւ երրորդ համարը, ու մեկը պիտի չելլե քեզի հետ, Աստված ասեց, որ այդ քարե դախտակները գոդրվելուց հետո նորից ասեց, քարի դախտակներ գոպե, բեր լերը, որպես ես նրանց վրա նորից գրեմ այն նույն խոսքերը, որոնք դու գոդրեցիր։ Եվ Աստված պատվիրեց, մեկը պիտի չելլե քեզի հետ, եւ մեկը պիտի չտեսնվի բոլոր լերանը վրա, ոչ այդ լերանը, ստորոդը, ոչխար կամ արճար պիտի չարածվի։ Նույնիսկ կենթանի պիտի չլիներ, կենթանիները պիտի չարածեին, այդքան խիստ էր, մեկը պիտի չերևար, միայն Մովսես ինքը պիտի բարձանար լերը դերոջը խորանի առջևը։ Ղևդացիների 16-ը գարտամ դարձյալ, Ղևդացոս 16-ը, Եվ սրբարանը քավություն ունելու մտած ադեն, մինչև որ իրեն համար ու իր դանը համար եւ Իսրայելի բոլոր ժողովքին համար քավություն ունե ու դուրս ելլե, ժողովքի խորանին մեջ մարդ մը պիտի չլա, ոչ մեկը։ Սա խիստ պատվեր էր, եւ այդ ընթացքում ժողովուրդը լուր աղոթքի մեջ էին։ Մենք մի օրինակ ունենք նոր գդագարանի մեջ, արժի այդտեղից կարդալ, Ղուգաս Ավետարանի մեջ է գտնվում, Ղուգաս Ավետարանի առաջին գլուխն է, Ղուգաս առաջին, Ղուգաս առաջին եւ 10 համարը։ Ուրեմն Զաքարիայի հետ կապված այդ բանն է, դեպքն է, որ Զաքարիան եւ Եղիսաբեթ Իրգինը երկուսով դարիքին անցած էին իրենք եւ երեխա չունեին, եւ հավանաբար Զաքարիա շատ անգամ աղոթել էր դրա համար, եւ ինքը քահանայության դասագարկից էր Ղևդացի, իր հերթը հասավ, որպեսզի խնգարգության համար սրբարանը մտնի, ոչ սրբություն սրբոցը, որ քահանայբեդներ մտնում, այս սրբարանը, սրբությունը։ Եվ անիկա իր դասագարկության օրերը հասնելուն քահանայական պաշտոնը գգադար էր Աստծո առջև,
Ինչ էին անում, մտնում էին այնտեղ քահանայից գավիթի մեջը, ջրակները գար, չէ, այդ 7 ջուղով ջրակները գար, այնտեղ ջրակներն էին նորոգում, ամեն օր, առավոտ, իրիգունը, և այնտեղ գար, ասենք, առաջավորության հացերը գար, և այլն. Եվ քահանայական սովորության պես իրեն ինգավոր դաջարը մտնեղ խնգարգություն ունե, ուրեմն ամեն առավոտ իրգում խնգարգում էին. Եվ ժողովրդին բոլոր բազմությունը դուրսը աղոտքի գայներ էին խունգի ադենը։ Ուրեմն ինքը քանի խնգարգում էր, ժողովուրդը խնգարգության ժամանակ դուրսը աղոտքի էին գայնած և լուր էին իրենք, այդ նույն բանը։ Եվ երևցավ անոր տերոջ հրեշտակը, որ գայնած էր խունգի սեղանի աջ կողմը, Եվ Զաքարիան երբ տեսավ վախեցավ մարդը շփոթեց, ասեց մի վախեցի, Աստված քո աղոթներդ լսել է։ Միգուցե եւ այդ խնգարգության ժամանակ մարդը աղոթում էր Տեր Աստված ախր։ Ես որդի չունեմ եւ այլն բան։ Բայց իհարկե ինքը մի քիչ անհավատ գտնվեց եւ Գաբրիելը ասավ, ես Գաբրիելը դերոջ արջև եմ գայնա, չհավատացիր իմ ասած բաներին, ասեց ախր ոնց կլինի, ես ծերացած եմ բան։ Ինքը պետք է որ հիշեր, որ Աբրահամը իրեն նման այդպես էր, որ մեծ հասակում Աստված երեխաներ պատվիրել խոստացավ նրանց։ Չէ, հիշեց այդ բոլորը, ինչ որ է, մեր նյութից դուրս է այդ բոլորը, ուղղակի ուզեցի գարտալ, որ ժողովուրդը այդ բազմությունը դուրսը աղոթքի գայներ էին խնգարգության ժամանակը։ Այդպես էր լինում նաև Դարեգան քաղության ժամանակ, երբ մտնում էր սրբարանը քավություն անելու։ Ուրեմ տեսանք, օրենքը շատ խիստ էր, լրություն պիտի լիներ, մեկը ինչ-որ ձևով չէր կարող արգելք դինել քահանայապետին, կամ նրան խոսեցներ, կամ մի բան հարցներ, կամ պատճառ լիներ, որ նա այդ իր միջնորդության բահին ինչ-որ մեկը արգելք դառնար, շատ վտանգավոր էր։ Եվ մենք մի օրինակ ունենք, ուզում եմ միշել դա, Հովանու ավետարանի 20-րդ գլխի մեջ է, Հովանու 20-րդ, և 17 համարը։ Ուրեմն Հիսուս մերելներից հարություն առավ, մեկ շաբթի օրը, Եվ երևաց իր աշակերտներին և գիներին և այլն։ Ուրեմն Մարիամը, որ գերեզմաններ և լաց էր լինում և այլն, գարձեց, որ Հիսուսը ինքը գերեզմանի բահագն է, ուր տրեր է սսավ, անալ դարձավ ու եպրայերան առնուր, եվ որ Հիսուս ինքը իրեն ճանցուց, Մարիամը սավ, Ինքն էլ դարձավ, ասավ վարտաբետ, մոտեցավ, որ ոտքերը բռնի, ասավ ինձի մի դպչիր, վասնզի դեր հորսքով ելած չեմ։ Ուրեմն մոտեցավ, որ երկրպագություն անի, ոտքերը բռնի, ինձ մի մոտենար, ասավ, մի դպչիր, վասնզի դեր հորսքով ելած չեմ։ Այս խոսքերը ինչ են նշանակում, սրանք նշանակում են, որ Հիսուս մերելներից հարություն առավ, իր արյունովը, որպես մեծ քահանայապետ, սրբարանը հորը առջև պետք է ելներ։ Այդ ընթացքում մեկը չպետք է իրեն մոտենար, մեկը չպետք է իրեն դպչեր, քանի որ հորսքով ելած չեմ։ Բայց Հիսուսին չեմ ուզում ասել, որ անհանգիստանող մի բան կար, բայց ինքը շատ էր ուզում, որ մերելներից հարություն առնելուց հետո աշակերտներին երևա մի քանի անգամներ, որպեսզի նրանց հաստատի։ Եվ հորը մոտ դեր չեր ելած։ Հիմա ինչ եղավ, հաջորդը մենք կարդում ենք Մատթեոսի 28-րդ գլխի 9 համարը։ Մատթեոսի 29-րդ գլխի, 28-րդ գլխի 9 համարը։ Եվ հրեշտակները երևացին կանանց, Հիսուսի մերելներից հարություն առնելուց հետո,
Եվ ասացին, որ գնացեք, ասեք եղբայրներին, ինքը Գալիլեա պիտի երթա իրենցից առաջ։ Եվ անոնք շուտ մը գերեզմանեն ելան վախով ու մեծ ուրախությունով և գվազեին աշակերտներում բատմել։ Ու երբ կերտային անոր աշակերտներում բատմել, ահա Հիսուս անոնց դեմը ելավ ու ասաց. Ողջույն ձեզ։ Եվ անոնք մոտենալով անոր ոտքերը բռնեցին ու երկրպագություն արին անոր։ Հիմա ինչ եղավ, Մարիամին թույլ չտվավ, որ ոտքերը բռնի, և հետո այդ կանանց երևացավ, և բան մչացեց, եկան ոտքերը բռնեցին, և երկրպագություն արին։ Այս երկու հանդիպումի միջև եղած ժամանակահատվածը շատ երկար չէր, երևի թե մեկ երկու ժամ, կամ միգուցե և երեք ժամ, չգիտեմ, մի փոքր մի ընդմիջում կար այնտեղ։ Ինչու համար նրան ասեց մի դպչիր և նրանց թույլ տվավ։ Ուրեմն մինչ այդ ինչ եղավ, մինչև այս գիները իր ոտքերը բռնեն և երկրպագություն անեն, ինքը հորը մոտ գնաց ու եկավ։ Գնաց իր արյամբ, մտավ երկնային սրբարանը, այդ բարեխոսությունը, քավությունը եղավ և ընդունվեց հորը կողմից ու ետ եկավ։ Մենք գիտենք, որ Հիսուս 40 օր հարությունից հետո մնաց երկրի վրա, և նպատակը շատ կարևոր էր, որ ինքը պետք է մնար, որ աշակերտները հաստատվեին, նախ տեսնեին, որ ինքը մերելներից հարություն է արել, և պետք է նրանք հասկանային, որ մերելներից հարություն առնելը հոգեղեղեն մարմինով չի, այսինքն նյութական մարմին ունի ինքը, և Հիսուս էլ ասեց, տեսեք, ասեց, իրենք կարծում էին, որ ոգի են տեսնում, ասի, չէ, ոգի չեմ, ոգին ոսկոր ու մարմին չունի, ինչպես տեսնում եք, ես ունեմ, եկեք շոշապեք, նրանք հասկացան, շոշապեցին, տեսան, որ մերելներից հարություն առնելուց հետո մարմին ու ոսկոր գոյություն ունի։ Հիմա ուրիշ մի խնդիր կա, եթե մենք աշխարհիկ մի մարդու ասենք, մեկը որ ասենք տիեզերքից, բանից, հերավորություններից կաղապար ունի, բիդի ասի, որ այդ երկու ժամվա մեջ ասենք, թե ոնց մինչև երգին կնաց հորը մոտ ու հետ եկավ, դա լինելու բանա։ Բայց եթե մենք այդպես մտածենք, միգուցե մենք գաղափար չունենք, թե երգինք ասված խոսքը երկնային սրբարանը, որ Հիսուս մտավ, ինչ է նշանակում։ Մեզի թվում է, որ շատ հերու է այդ կարճ ժամանակում չէր կարող գնալ և հետ գալ։ Բայց երգինքը հենց այստեղից է սկսում, այստեղից։ Եվ երգինքի մեջ իհարկե վերև ներքև էլ չկա, ժամանակ հասկացողություն էլ չկա, և կա մի ուրիշ հարթություն էլ, ուրիշ դիմենշն գոյություն ունի, որին մենք այս աչքերով չենք կարող տեսնել։ Այդ հարթությունը տեսնելու համար, որտեղ որ Աստված է այնտեղ գոյություն ունի, հոգեղեն բաները, հոգևոր աչքեր պետք է ունենաս, հոգևոր միտք ըմբռնում պետք է ունենաս, որպեսի կարողանաս դա ըմբռնել։ Հիմա մենք դեռ չենք փոխված, հոգեղեն մարմին դեռ չունենք, բայց մենք հավատք ունենք, հավատքի միտքը ունենք և Սուրբ Հոգին ունենք, մենք կարողանում ենք առանց տեսնելու ընդունել դա, հասկանալ դա։ Նույնիսկ աշխարհիկ գիտնականները կամ աշխագետները ասում են, որ շատ կարճ ճանապարհ էլ կա, շատ կարճ ճանապարհ էլ կա։ Օրինակի համար ասում են այսպես, մի թուղթ են վերցնում, երկու ծայրերը կպցնում են իրար։ Դիեզերքի մեջ ասում են կարճ ճանապարհներ էլ կա, որ մեր խելքը չի ասում։ Եվ մենք տեսանք, քանի անգամներ հայրը վերևից վգայեց, թե դա է իմ որդիս, որին հավանել եմ։ Եվ Եղիսեի պատմության մեջ էլ գա, և որ ասեց, դեր սրա աչքերը բաց, որ տեսնի։ Եվ ասված Եղիսեի ծառայի աչքերը բացեց, և ինչ տեսավ։ 4 կողմը լեռների վրա հրեշտակները հրեղին գարկերով գայնած էին այնտեղ, բաշարել էին ասորական զորքը։ Բայց մեր հասարակ աչքերով մենք
չեն կարողանում նա դեսնել։ Եվ հաջող էլ Հիսուս ինքը որոնք ուզում էին իրեն քարգոծել, անհետանում էր նրանց աչքերի առջևից։ Ուրեմն այդպես է, դեսանք, որ Հիսուս էլ չթողեց Մարիամին, մինչև որ ինքը սրբություն սրբոցը մտավ, որպեսզի քավություն անի իր արյան միջոցով։ Հիմա եւ ուրիշ հրեշտակ մի եկավ սեղանին առջև գայնեցավ ու ոսկեղեն խնգանոց մը ուներ։ Ուրիշ հրեշտակ մի եկավ սեղանի առջև, այսինքն դերոջը սեղանի առջևը, եւ ոսկեղեն խնգանոց մը ուներ ինքը, այսինքն բուրվար ուներ, ոսկեղեն բուրվար։ Ով էր գործածում այդ ոսկեղեն բուրվարը, քահանայապետ է միայն։ Ուրեմն այս հրեշտակը, որ գա, սա հասարակ հրեշտակ չի, որ եկավ և խնգանոց արավ, և խունկ տրվեցավ իրեն, կարծես թե այս հրեշտակը ներգայացնում է իրեն հրեշտակ որպես քահանա կամ քահանայապետ։ Հրեշտակ քահանայապետ, ոսկե բուրվարով, և իրեն շատ խունկ տրվեցավ, որպեսի սուրբերի աղոթքի հետ միասին այդ խունգի ձուխը բարձրանա Աստծո առջև։ Ուրեմն, հարցը սա է, ով էր այդ հրեշտակը, եթե սա մի բարձ հասարակ հրեշտակ չէր, ով էր այդ հրեշտակը, ձեր կարծիքով ով գլինի։ Հիսուս Քրիստոս է միայն, Քրիստոս միայն ինքը կարող է քահանայապետ լինել, և հինգ դարանի մեջ բազում համարներ կան, որտեղ որ Քրիստոսը հիշված է այնտեղ դերոջը հրեշտակը։ Դերոջը հրեշտակը Քրիստոս ինքն է հինգ դարանի մեջ մարմնարությունից առաջ։ Տարիներ առաջ ես խոսել էի սրա մասին, բայց ուզում եմ դարձյալ գրգնել որոշ բաներ այդ մասին։ Դերոջը հրեշտակի մասին, որ միակ ինքը կարողա լիներ, որ այդ ոսկե բուրվարը առներ և բոլոր սուրբերի աղոթքը այդ բուրվարի խունգի հետ միասին բարձրանար Աստծո առջև։ Ուրեմն մի քանի դեղեր վերցնենք, մի քանի ամառներ, որտեղ որ հիշված է դերոջ հրեշտակի մասին։ Երբ որ մենք խոսենք դերոջ հրեշտակի մասին, դրանից հետո մենք գշարունակենք մեր նյութը, թե ինչպես ինքը սրբոց աղոթքը խունգի հետ միասին ներգայացրեց Աստծո առջև և հետևանքը ինչ եղավ։ Ուրեմն նախ մենք վերցնենք ելից կրկից, ելից երրորդ գլուխը, որտեղ որ մենք այս գլխի մեջ մենք տեսնում ենք հետևյալ բանը. Մովսեսը Եգիպտոսից փախավ, որովհետև Փարավոնը փնտրում էր, որ սպանի իրեն, և փախավ Անաբադը եկավ, և այնտեղ օտոր աննով մի մարդ կար, աղջիկներից մեկի հետ ամուսնացավ այնտեղ, և 40 տարի Անաբադի մեջ էր ինքը։ Ու երբ որ Անաբադի մեջ ինքը իր անասունները հովվում էր, հասավ մինչև Քորեբ լերը։ Քորեբ լերը Աստծո լերն է։ Քորեբ լերը այն լերն է, որտեղ որ Մովսեսը բարձրացավ և դասնաբանյա այդ տախտակները բերավ։ Եվ դերոջը հրեշտակը գրագի բոցով մորենիի մեջ երևացավ անոր։
Եվ անիկա դեսավ, որ ահա մորենին գրագով գվարեր, բայց մորենին չեր սպարեր։ Եվ Մովսեսը ասավ. Հիմա դառնամ ու այս մեծ տեսարանը տեսնեմ, թե ինչու համար մորենին չայրիր։ Եվ դերը դեսավ, որ անիկա դեսնելու դարձավ, ասված մորենի մեջ են գանչեց անորը ուսավ, Մովսես, Մովսես, եւ անիկա ասավ, ահա ոսեմ։ Եվ ասված ասավ, հոս մի մոդենար, գոշիկները թանե, քու ոտքերդ, վասնզի այն դեղը, որուն վրա գայները սուրբ երգիր է։ Նաև ասավ անոր, ես եմ քու հորդ աստվածը, Աբրահամի աստվածը, Իսահակի աստվածը ու Հակոբի աստվածը։ Եվ Մովսեսը երեսը բահեց, վաղցավ աստուն նայելու։ Ուրեմն այս մի քանի բաները, որ գարտացինք, ինչ տեսանք մենք, դերոջը հրեշտակը եկավ։ Դերոջը հրեշտակը, ո՞վ է դերոջը հրեշտակը։ Միկայելն է, Գաբրիելն է, Եհովայի վգաները, ապսուս, որ է դանուն իրենց վրա են արել։ Ռասելի է դևորդները, ասում են, որ Միկայելը Հիսուսն է հինգ գդագարանի մեջ։ Եվ սխալվում են, Միկայելը չի կարող Հիսուսը լինել։ Որտև, եթե Միկայելը լիներ, պիտի ասեին, որ ուրեմն Միկայելը Աստված է։ Ես մեկ անգամ վգայություն եմ բերել Դանիելի գրքից, երբ որ գետի մեկ եզերքը Միկայելն է կանգնած, գետի մյուս եզերքը Գաբրիելն է կանգնած, և գետի վրա մեկ երրորդ անձն էլ գա, որ նրանց հրաման է դալիս։ Դա էլ Քրիստոսն է հին գդագարանի մեջ։ Ուրեմն դերոջը հրեշտակը, ինչ ասվեց նրա համար։ Եվ Մովսես գնամ ասես, տեսնեմ այս տեսարանը, մորենին ինչու չայրիր, և դերը, հիմա դերոջը հրեշտակը սավ, չէ։ Հիմա եղավ դերոջը հրեշտակը, և դերը դեսավ, որ անիկա դեսնելու դարձավ, աստված մորենիի մեջ են գանչեց անոր։ Դերոջը հրեշտակը իշավ մորենին այրվում էր։ Մորենիի մեջ եղավ դերոջը հրեշտակը, դերն էր, աստված էր, որ ասավ, մի մոդենար, ոտքերիցդ կոշիկը հանի, այստեղ սուրբ տեղ է, ես Աբրահամի, Իսահակի, Հակոբի աստվածն եմ։ Ուրեմն դերոջ հրեշտակը Աբրահամի, Իսահակի, Հակոբի աստվածն էր, ով կարող է լինել դա, բացի Քրիստոսից։ Քրիստոսն էր դերոջ հրեշտակը իր մարմին ունենալուց առաջ։ Եվ դերը ասավ, արի քեզ ուղարգեմ Եգիպտոս Փարավոնի, որպեսզի իմ ժողովուրդս ազատես այնտեղից։ Մովսեսը վախեցավ մի քիչ, քանի որ այնտեղից էր փախել, մի քիչ էլ արարգություններ արեց։ Ասեց, լավ, գերտամ, պիտի ասեմ, որ ինչ է նրա անունը, մի պատճառաբանություն անեց, գնամ ասեմ, ինչ է նրա անունը, որ ձեզ ղրգեց։ Եվ ասված ասավ Մովսեսի, ես եմ, որ են, ես եմ, որ են, նշանակում է նա, որ ոչ սկիզբ ունի և ոչ վերջ ունի։ Եվ ասավ, այսպես պիտի ասես Իսրայելի որդիներուն, զիս, որ են ղրգեց ձեզի։ Եվ դարձյալ ասված ասավ Մովսեսի, այսպես պիտի ասես Իսրայելի որդիներուն, ձեր հայրերուն Եհովա Աստվածը, դերոջ հրեշտակ եղավ Եհովա Աստվածը, Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը ու Հակոբի Աստվածը զիս ձեզի ղրգեց, իմ անունս Հավիյան այս է, և ազգե ազգ իմ հիշատակս այս է։ Ուրեմն դերոջը հրեշտակը դերցավ, դերը դարձավ, և դերը Սուրբ Գրքի մեջ, Եհովան ինքն է։ Մենք, եթե գարտանք ծննդոց գիրքը, այնտեղ գրված է, որ Աստված այս բանը արեց, այն բանը արեց, ստեղծագործություն արեց, Աստված, Աստված, և Աստվածը Էլոհիմն է։
որի մեջ մտնում է Այրը, Որդին եւ Սուրբ Օգին եւ Էլոհիմը հոգնագի է։ Հետո երկրորդ գլխի 7 համարի մեջ ասում է, եւ Տեր Աստված մարդը գետնի հողեն շինեց։ Ուրեմն Աստված Էլոհիմի մոտ Տեր անունն էլ դրվեց, եւ Տերը Եհովան ինքն է։ Ինչ է երկուսի մեջ եղած տարբերությունը, տարբերությունը հետեւյալն է։ Աստված Էլոհիմը ստեղծագործող Աստվածն է, որի մեջ մտնում է Այրը, Որդին եւ Սուրբ Օգին։ Տերը Եհովան Փրկիչ Աստվածն է, նա Փրկող Աստվածն է։ Ձեր հայրերուն Եհովա Աստվածը, հիմա հրեշտակ եղավ Տերը, Աստված եղավ հետո, Աբրահամ, Իսակի Աստվածը, հետո եղավ ձեր հայրերուն Եհովա Աստվածը, որ Փրկիչ Աստվածն է։ Հակոբի, Աբրահամի, Իսակի, Հակոբի Աստվածը, իմ անունս Հավիդյան այս է, իմ հիշատակս այս է, ուրեմն Տեր Եհովայի հիշատակը այդ դերոջը հրեշտակի վրա է, այդ դերոջը հրեշտակը Եհովան ինքն է, եւ ինքը Իսրայելի Փրկիչն է։ Տեսեք, 6-րդ գլխի, ելից 6-րդ գլխի 3-րդ համարի մեջ այսպես է գրված. Ես եմ Եհովա, եւ Աբրահամի, Իսահակի, Հակոբի ամենագարող Աստծո անունով երևցա։ Բայց իմ Եհովա անունովս անոնց չերևցա։ Աստված Աբրահամ, Իսահակի, Հակոբի Աստվածն է, նրանց Եհովա իր անունովը չհայտնվեց։ Ինչու չհայտնվեց? Որտեւ նրանք փրկվելու պետքություն չունեին։ Բայց հիմա Իսրայելի որդիներուն Եհովա անունով հայտնվեց, որտեւ նրանք փրկության գարիք ունեին։ Եվ գիտեք, Աստծո անունի վրայով էլ քարոզ ունեցանք մենք քանի տարիներ առաջ, այնտեղ բավական ընդարձակ խոսեցինք այդ մասին, մի թեթևել հիշեցնեմ, հրյաները Աստծո անունը մոռացել էին, չգիտեին Աստծո անունը ինչպես է հիշվում, ինչպես պիտի արդաբերեն չգիտեին։ Եվ քանի որ մոռացել էին, Աստծո անունը մնացել էր քարադար, 4 տար։ Դրա համար ունարեն ասում են թետրագրամ, քարադար, 4 տար։ Հիմա այդ 4 տարերի վրա հրյաները մոտ 20 դեջից, հիմա չեմ հիշում քանի հատ, ձայնավոր նշաններ ունեն։ Այդ ձայնավոր նշանները դրվում են տարի կամ բարի վերևը կամ ներքևը, որպեսզի կարողանան գարտալ։ Հիմա իրենք Աստծո անունը մոռացել են, եւ այդ քարադարի վրա Եհովա, այդ քարադարի վրա չգիտեմ որտեղ դնեն այդ ձայնավորները, որ կարողանան Աստծո անունը ճիշտ հնչեցնել։ Եվ դրա համար ինչ են ասում, Տեր են ասում, Տեր են ասում, եւ մենք գիտենք, որ այդ Տերը Եհովան է, եւ իրենք Տեր են ասում, վախենում են Աստծո անունը հնչեցնել, չգիտեն, եւ Թորայի մեջ եթե նայենք, այնտեղ գրված է Հաշեմ, Աստծո անունը Հաշեմ, նրանք Աստծո անունը Եհովա չեն ասում, Հաշեմ են ասում, Տերը չեն ասում, երբեմն դեղեր կան ասում են, Հաշեմ են ասում, Հաշեմ էլ նշանակում է եբրայերեն անուն, ուղղակի անուն։ Ուրեմն Հաշեմ, Էլոհիմ, որ ասում են,
դեր աստված է լինում, այդ ձևի են իրենք անում։ Եվ այս դերը Եհովան ինքն է, որի ճիշտ հնչողությունը չգիտեն, ոչ էլ Եհովայի վիտեսները գիտեն, որ իր վգան են դարձել, ոչ մեկը չգիտի մինչև հիմա։ Ուղղակի մենք քարադար գործածում ենք։ Եվ մենք գիտենք դերն է, դերը չէ հրեշտակը, և դա ուրիշ մեկը չի կարող լինել, բայց մարմին առնելուց առաջ Հիսուս Քրիստոսը։ Մի քիչ առաջ հիշեցինք, որ Աստված ասավ, իմ անունս ես եմ, որ են, ես եմ, որ են։ Ո՞վ է ես եմ, որ ենը։ Աստված է, չէ, որ հավիյան է, ոչ սկիզբ ունի և ոչ էլ վերջ ունի։ Մենք ինչ ենք կարդում Հիսուսի համար հայտնության գրքի մեջ։ Մենք նույն բաները չենք կարդում։ Շնորհք և խաղաղություն ձեզի անգե, որ է և որ էր և որ պիտի գա։ Մի վախնար, ես եմ առաջինը և վերջինը, ես կենդանի եմ ու ես նա եմ, որ մերա և ահա կենդանի եմ Հավիդյանս Հավիդենից։ Ես եմ առաջինը, ես եմ վերջինը, ես եմ ալֆա ու մեգան, նա է, որ պիտի որ էր և որ է և որ պիտի գա։ Պարզևոր Քրիստոսն է սա, և մենք տեսնում ենք, որ են ինքը անձամբ Քրիստոս ինքն է։ Ուրիշ մի համար վերցնենք, ծննդոց 32-րդ գլուխը, ծննդոց 32, Սանութից մինչև 32 համարները միայն։ Բայց վերևից մի կից ծանոթացն են, որ չգարտանք։ Ուրեմը Հագոպի մասին է խոսկը։ Ասորեստանից վերադարնում է երեխաներով, գիներով, իր հոդերով և այլն, բայց իր մեջ վախ կա, Եսավից, եղբորից վախենում է, որ Եսավը չսպանի իրեն։ Եվ նվերներ է պատրաստում իր առջևից, որպեսզի իր եղբորը երեսը գաղուցնի Շաի։ Եվ միևնույն ժամանակ աղոթում է, գաղաչեմ քեզ, աղոթ է անում Աստծուն, ազատես ես իմ եղբորս Եսավի ձեռքին, որովհետև ես անգեգը վախնամ, չլա թե գա ու զարնես իս ու մայրը դղակներովը։ Եվ ուղարկում է իր երեսից, ու ինքը մինակ մնաց։ Ամենին ուղարգեց, ինքը մինակ մնաց, և Հագոբ մինակ մնաց, ու մարդը գոդեմարդեր անոր հետ, մինչև արշալույս։ Ամբողջ գիշեր մեկի հետ մենամարդում էր ինքը։ Եվ երբ տեսավ, որ իր ուժը անոր չհասավ, անոր զստին ամոնաջիլին դբավ, և անոր հետ գոդեմարդած Ադենը, Հագոբ զստին ամոնաջիլը խաղտվեցավ, ուրեմն հրեշտագի է դեր գոդեմարդում, զիստին ամոլաջիլը երկու սայատիկ ներվերն են, թբավ այնդեղ, և սկսեց կաղալ։ Եվ անիկա ասավ, թող դուր զիս, քանի արշալուսը երևցավ։ Եվ Հագոբ ասավ, չեմ թող ուր քեզ, միչև զիս չորտնես։ Եվ անիկա ասավ, անոր, ինչ է անունըդ, անալսավ Հագոբ, այսենք խապեպա։ Եվ անիկա ասավ, ալ մեի մնալ, կու անունըդ Հագոբ չսվի, հաբա Իզրայել, այսենք են աստծո հետ մարդնչող։ Վասնձի աստծո հետ ու մարդոց հետ մարդնչեցար ու հաղթեցիր։ Եվ Հագոբ
հարցուց ու ասավ, շնոր կրե, անունը դսե ինձի։ Եվ Անիկա ասավ, ինչու իմ անունս կհարցնես։ Եվ հոն օրտնեց Անիկա, եւ Հակոբ այն դեղին անունը Փանուել դրավ։ Քանզի ասավ, դեմ առ դեմ դեսած Աստված ու իմ անձս ողջ մնաց։ Հասկացավ Հակոբ, որ Աստծո է դեմ մարդնչում։ Այն հրեշտակը, որի հետ մարդնչում էր, Աստված էր։ Եվ այնտեղի անունը Փանուել դրավ, որը նշանակում է Աստծո երեսը, Փան։ Աստծո երեսը, Փանուել։ Եբրայցի ստեղծի առաջին գլխի մեջ, այս վերջին օրերը իր որդիովը խոսեցավ, որ իր փառած լույսն է իր էության բուն պատկերը։ Աստծո պատկերը ցոլ կգա Հիսուսի վրա։ Փանուել, երեսը։ Քանզի Աստծո երեսը դեսա, ու իմանձս ողջ մնաց։ Հիմա այս տողերի համար լրացուցիչ մենք ուրիշ տեղից պիտի գարտանք։ Օսիայի մարգարեությունից պիտի գարտանք 12-րդ գլուխը, Օսիա 12-րդ գլուխը պիտի գարտանք, տեսնենք այնտեղ ինչ է գրված։ Ուրեմն Հակոբի մասին էր խոսքը, չէ՞, ու Հակոբի անոր ճամփաներուն համար այցելություն պիտի ենե, ու անոր գործերուն համար հատուցում պիտի ենե, որտև եղբորը գարշաբարեն բռնեց, և իր ուժը Աստծո հետ ըմբշամարդեցավ։ Իր ուժը Աստծո հետ ըմբշամարդեցավ ու հրեշտակին հետ ըմբշամարդեցավ, և ուժը հասավ, լացավ, անգես շնոր խնդրեց, Զանիկա Բեթելի մեջ գտավ, և հոն մեզի հետ խոսեցավ Անիկա, այսինքն, Զորաս Տերը, Զորաս Տեր Աստվածը, որուն հիշատակը Եհովա է։ Այս համարները ինչ ապացույցներ են Հիսուսի Աստվածության համար, որ դերոջ հրեշտակը ինքն էր։ Իր ուժը Աստծո հետ ըմբշամարդեցավ։ Հետո ասում է, հրեշտակին հետ ըմբշամարդեցավ։ Ուրեմն այն հրեշտակը, որի հետ ըմբշամարդում էր, Աստված էր ինքը։ Զանիկա նախ Բեթելի մեջ գտավ, Ասորեստան գնալուց Բեթելի մեջ բարգեց, երազ տեսավ, սանդուղմը տեսավ, որ Աստծո հրեշտակները դեպի երկին կելնեին, իշնե ինչ է, դրա մասին խոսել եմ ես ձեզ։ Հետ կալուցելը սկսեց ըմբշամարդել։ Զանիկա Բեթելի մեջ գտավ, և հոն մեզի հետ խոսեցավ Անիկա։ Այսինքն, ով խոսեցավ, այսինքն Զորաս Տեր Աստվածը, Աստված այնտեղ խոսեցավ, ով էր այդ Տեր Աստվածը, նրա հիշատակը Եհովան է, Եհովան էր, որ խոսեցավ, որու հետ ըմբշամարդեցավ, որը հրեշտակն էր։ Բավական նյութեր կան սրանց մասին, բայց ես շատ ավելի գարշ պիտի երտամ։ Ուրիշ մի համար վերցնենք, որպեսզի տեսնենք, թե այդ հրեշտակը, դերոջը, զորավարն է դերոջը, ինքը Աստված է։ Ուրեմն դարձյալ Հեսուի գրքից վերցնենք, 5-րդ գլուխը, Հեսուի 5-րդ գլուխ, և սա, գիտեք, Երիքովի հետ կապված դեպքն է, երբ որ եկան հասան Երիքովը և բաշարեցին Երիքովը, 7 անգամ շրջեցին նրա 4 կողմը և այլն, ու երբ Հեսու Երիքովի մոտ էր, աչքերը վերցնելով դեսավ, որ ահա իր դիմաց մարդ մը գայներ էր, մարդ,
Եվ անոր ձերքը մերկ սուրմը գար։ Ու Հեսու անոր մոտենալով անոր ասավ. Մեզ մեյես, թե մեր թշնամիներեն ես։ Ուրեմ մարդուց դարբեր մի բան չտեսավ, սովորական մարդ տեսավ։ Մեզ մեյես, թե մեր թշնամիներեն ես։ Եվ անիկա ասավ, ոչ, ես Տերոջը զորավարն եմ, ու հիմա եկա։ Եվ Հեսու երեսի վրա գետինը ինգավ ու երկրպագություն արավ։ Եթե այս զորավոր հասարակ հրեշտակ լիներ, դու իլ պիտի դար իրեն, որ հույս են իրեն երկրպագություն աներ, ոչ երբեք։ Եվ անոր ասավ, իմ դերը սիր ձարային ինչ կհրամայե, ու Տերոջը զորավարը Հեսուի ասավ, ոտքերդ կոշիկներդ հանե, քանզի գայնաստեղդ սուրբ է։ Եվ Հեսու այնպես արավ։ Ճիշտ նույն մորենի մեջ եղող հրեշտակը, Մովսեսին ասավ, ոտքերդ կոշիկները հանե, և Տերոջը զորավարը նույն հրեշտակն էր, որ ասավ, ոտքերդ կոշիկները հանե, կեցաստեղդ սուրբ է։ Ինչի էր սուրբ այնտեղ։ Որտեղ Աստված էր այնտեղ իջել։ Աստծո ներկայությունը կար այնտեղ, դրա համար այնտեղ սուրբ էր։ Դրա համար Հիսուս, երբ որ Մարիամով հղացավ, այդ վայրը սուրբ էր, այդ գետինը սուրբ էր։ Եվ հնարավոր չէր, որ Մարիամ ուրիշ երեխաներ ունենար այդտեղ։ Ես Տերոջը զորավարն եմ ասավ և եկավ գարկադրություն անելու, թե ինչ պիտի անեն, որպեսի Երիկովը գրավեն։ Եվ մենք տեսանք ինչ եղավ, բոլոր բարիսները փլավ, որտև զորավարի իշխանության ներքո բյուրավոր հրեշտակներ գային այնտեղ, բարիսները փլեցին մեկից։ Եվ իրենք ներխուժեցին դեպի քաղաքը։ Մի քիչ առաջ եղբայրս Սաղմոսից կարդաց, Սաղմոց կարդաց, 24-ը, այնտեղ ինչ էր գրված, եթե ուշադիր եղաք։ Սաղմոս 24-ը, յոթ համարը, հիմա եթե մենք առաքելական եկեղեցին գնանք, բադարակի ընթացքում, Սագի հետ վերցնում են և հետևից բերում են դեպի արջև, բադարակի չին են դարիս։ Այդտեղ ասվում է, որ ով է, սա էգողը ով է, ինքն է թագավորը և ինքն է զորքերի դերը և այլն և այլն, այս Սաղմոսի բարերը այնտեղ արդասանվում են։ Ով դռներ գլուխնիդ վեր վերցուցեք ու վերցուցեք ով հավիգենական դռներ, որպեսի փարած թագավորը մտնե։ Ով է այս փարած թագավորը, գարող ու հզոր դերը, պատերազմի մեջ հզոր դերը, ով դռներ գլուխնիդ վեր վերցուցեք ու վերցուցեք ով հավիգենական դռներ, որպեսի փարած թագավորը մտնե։ Ով է այս փարած թագավորը, զորքերուն դերը, ինքն է փարած թագավորը, զորքերի դերը, ինքն է պարաս թագավորը։ Հաջորդ մի ուրիշ համար էլ վերցնեմ, Ելից 23-ը նայենք, Ելից 23-ը, համարների մեջը, Եվ ասված ասավ, ահա կու արջև էտ, Մովսեսին է ասում, հրեշտակ մը գղրգեմ, որ կեզ ժամպում մեջ բահպան է, ու իմ բադրաստաս դեղը ստանի կեզ։ Անգեզ գուշացիր, անոր խոսկը մը դիգր է, անոր անհնազան չլարս, մի ելար, վասնզի անիկա ձեր հանցանքը պիտի չները, կանզի իմ անունս անոր վրա է, բայց եթե ուշադրությամբ անոր խոսկը մտի գնես, ու իմ բոլոր ասածս ընես, այն ադենք ու թշնամներու թշնամի պիտի լամ, և կու հագարագորդներու հագարագորդ, կանզի իմ հրեշտակս
Հու արջևետ բիդի երտա և կեզ ամորացոտ կետացոտ կաղաք երգիրը բիտտանի։ Ամի ուրիշ աբացույց դերոչի հրեշտագը ինքը կենթանի Քրիստոսը ասված լինելն է այստեղ ծույս տալիս։ Ուրեմն հրեշտագը Իսրայելը առաջնորդում էր, հասարակ հրեշտակ չէր, դերոչը հրեշտակն էր, և ասված նրա մասին ասում է, անգեզ գուշացիր, անոր խոսկը մդի գրե, անոր աննազանդ մի լար, ինչու դեր ասված, եթե աննազանդ դրլամ ինչ պիտի լա, վասնզի անիկա ձեր հանցանքը պիտի չները, եղբայրներ քույրեր հասկանում ենք այդ խոսքը ինչ է ուզում ասի։ Ձեր հանցանքը պիտի չները, այդ հրեշտակը ձեր հանցանքը պիտի չները։ Դա ամենադժվար բանն է։ Դիեզերքի մեջ չկա այնպիսի մեկը, որ ասի, քու հանցանքները ներված են։ Այդ խոսքի գինը շատ սուղ է, այրուն է պահանջում։ Եվ ով կարող է այրուն տալ, անասունների արյունը բավական չէ, միայն Հիսուս Քրիստոսի արյունը։ Անիկա ձեր հանցանքը պիտի չները, քանզի իմ անունս, անունը ինչ էր, Եհովա, քանզի իմ անունս Եհովա, անոր վրա է, իմ անունս անոր վրա է, նշանակում է, այդ անունով է գոչվում նա, նա Եհովան ինքն է, դրա համար էլ կարող է ինքը հանցանքները ներել կամ չներել։ Այդ հրեշտակը, որ Իսրայելի առջևից պիտի գնար։ Ես մի համար գարտամ Մարգոս Ավետարանից երկրորդ գլուխ, Մարգոս երկրորդ գլուխ, տեսնենք հիմա ինչ կա այնտեղ։ Մարգոս երկրորդ գլուխ, 5-7 համարները, ուրեմն մի անդամալույցի բերին Հիսուսին, դանիկը խսիրները բան եսպես արին, Հիսուսի առջև իջացրին, անդամալույց 4 հոգիով պատկառով բերին Հիսուսի առջև իջացրին։ Եվ Հիսուս անոնց հավատքը դեսնելով ասավ 5 համարը անդամալույցին, որդյակ, կու մեղկերը կեզի ներված են, ու դբիրներ են մեկ քանիները գային այնտեղ, նստեր էին, և իրենց սրդերուն մեջ կխորեին ասելով, ինչու համար ասիգա այսպես հայույություններ կխոսի, ով գրնա մեղկերի թողություն դալ, բայց միայն Աստված։ Միայն Աստված կարող է մեղկերի թողություն դալ, արյան միջոցով։ Ուրեմ և որ Հիսուս ասում է, կու մեղկերը ներված են, դա ծույց է դարից, որ ինքը Աստված է, բայց այդ մարդիկ չեն ասկանում, ասում են հայություն է անում։ Ով կարող է մեղկերի տողություն դալ, բացի Աստված։ Ուրեմ եթե Հիսուս մեղկերի տողություն է դալիս, ինքը Աստված է։ Եվ որ Հիսուս ասում է, ով գին, կու մեղկերը կեզի ներված են, հենց են բես չի ասում, շատ սուղ գին ունի այդ խոսքը, գնա կու մեղկերը ներված են, նշնագում է, դու ազատ ես, ես կու փոխարեն գմերնեմ, այդ է ուզում ասել։ Եվ որ Հիսուս մեղկերի թողություն է դալիս, ում որ թողություն է դալիս, մերնում է նրա համար, նրա մեղկի բադիժը ինքն է գրում, Աստծո առջև։ Անիկա ձեր հանցանքները պիտի չները, այդ հրեշտակը իշխանություն ունի հանցանքներ ներելու, կամ հանցանքները ներելու իրենց, կամ չներելու, որտև անոր անունը իմ անունս անոր վրա է, Աստծո անունը նրա վրա է։ Եվ Հիսուսը ասավ Հովաննու 5-րդ գլուխ 43 համարի մեջ, ես իմ հորս անունովը եկա, ու ինձ չեք ընդունիր ասավ,
Եվ եթե մեկը իր անունով գա, զանի գա բիդի ընդունիկ։ Դա էլ ներն էր։ Ես իմ հորս անունով եկա ու ինձ չեք հավատար ասավ։ Հիսուս հորը անունով եկավ, չեք հավատար թե այն խոսքերը, որ ես կխոսիմ, ոչ թե ես կխոսիմ, հապա Հայրը, որի ներսիդիս է։ Ոչ թե Հիսուսի վրա բարձ Աստծո անունը գար, Աստված իր մեջն էր, Աստվածության բոլոր լեցունությունը Հիսուսի անձի մեջն էր։ Ուրեմն դերոջը հրեշտակը Քրիստոսին կնե իր մարմնարությունից առաջ։ Ես որոշ բաներ էլի ունեմ, բայց պիտի թողնեմ, որտեղ մեր ժամանակը ավարտվեց, դերը կամենա, կար անգամ կշարունակենք, և ուրեմն մենք տեսանք, չմորանանք, այն հրեշտակը, որ եկավ, սեղանի առջև կանգնեց, և բուրվարը ուներ, և շատ խունկ տրվեցավ, որպեսի բոլոր սրբոց ժողովրդին աղոթները այդ խունգի ձուխով Աստծո առջև բարձրանա։ Դերը կամենա, հաջորդ անգամ այդ բոլորի մասին կխոսենք ձեզ հետ, դերը օրհնե բոլորս էլ իր պարգի համար, ամեն։